Lúc chuyện thì đẹp chỉ nên ai sắp hồ sơ lên ngoài mà xin thì yên phải biết anh ấy thử yêu thằng test. Ինչ պես ենք այն անում, ինչ պես ենք հասկանում պատասխան արդյոք ճիշտ է սխալ է կամ թեստը չի աշխատում, ինչ է պետք անել, եթե կա դրական արդյոք կամ բացասական արդյոք, հա, այսինքն ամեն ինչ հղիության թեստի հետ կապված, եւ ես կփորձեմ պատասխանել բոլորին հարցերին, ինչ ոնց ուղղել եք ինչ օրս այս թեմայի շուրջ, իրականում հարցերը կրկնվում են, բայց շատ եք ինձ հարցնում, ոչ այդ կցանկանայի խոսել այն մասին, թե երբ կա անհրաժեշտություն անել հղիության թեստ, եւ կշարունակենք, թե ինչպես անել։ Ես նաեւ վերցրել եմ բոլոր այն նմուշները, որոնք առկա են դեղատանը հղիության թեստի, եւ ցանկանում դրանք ցույց տալ եւ ցույց տալ, թե ինչպես օգտագործել, քննարկել, հա, որն եմ ես օգտագործել, որից եմ գոհ, որից եմ դժգոհ եւ այլն։ Նախ խոսեմ, թե որտեղ եմ ես հիմա գտնվում եւ ինչու եմ նկարանում այստեղ անում։ Ես երկամ այսօր փախել եմ դրթատից, որպեսզի կարողանամ տեսանյութը նկարել։ Նման թեմաներ ես չեմ նկարում դրթատի ներկայությամբ, ավելի շատ բալիկի ժաման ծնուն եւ այլ թեմաներն ենք միասին նկարում։ Ես հիմա գտնվում եմ Չիկ Երեկոյան սկեցների խանութում, որտեղ վարձույթով հագուստներ են տրամադրում Երեկոյան, եւ ինչպես տեսնում եք, կան մեծի, կան բալիկների, կան մայրիկ բալիկ հավաքածուներ, հա, վարձույթը Երեկոյան շորիկների, որտեղ կարող եք գտնել բոլոր ոճերի, բոլոր գույների, տեսքերի շատ քերեթիկ հագուստներ, սկեցներ, եթե ունեք որևէ առիթ մոտակայում գնալու։ Ես կկցեմ էջը, հղումը, հասցե եւ այլնը, հիմա ասենք մեր թեմային։ Ուրեմն, հղիության թեստը երբեք անում։ Սա իրականում մի քիչ դժվար թեմա է, որովհետեւ եթե հատկապես հղիությունը ցանկալի է, սպասված է, աղջիկներ չեն համբերում, չեն դիմանում, անընդհատ թեստեր են անում, անհամբեր են, հա, ես գիտեմ, թե դա ինչ է նշանակում։ Սիրելի աղջիկներ, պետք է զինվել համբերությամբ։ Հղիության թեստ անում ենք, եթե ունենք կասկած, որ կա հղիություն, հա։ Կասկածը առաջանում է երկու հիմնական դեպքերում, որոնցից ամենաառաջին եւ տարածված երևույթը դա դաշտանի բացակայությունն է, հա, կամ դաշտանի ուշանալն է, հետադրվել է, չլինելը, կամ սովորականից տարօրինակ լինելը, ասենք կարող մեկո լինել, կամ չգիտեմ, շատ թեթև լինել, հա։ Ցանկացած հիմնովի մեծ փոփոխություն դաշտանի հետ կապված, առիթ է ենթադրելու, որ միգուցե կա հղիություն։ Եվ երկրորդ նշանը, որի մասին ես խոսել եմ արդեն, դա հնարավոր նշաններն են հղիության, այսինքն ֆիզիկական եւ հուզական փոփոխությունները, որոնք մեզ ենթադրել են բանից, որ գուցե կա հղիություն։ Դրանք հիմնականում լինում են սթարնոցը, քնկոտությունը, սրված հոտառությունը, գլխացավ, գլխապտույտ, ախորժակի կորուստ կամ չափազանց շատ ախորժակ, փսխումներ, հա, նմանատիպ տարածված պատճառները, որոնք կարող են խոսել այն մասին, որ կա հղիություն։ Եթե այս նշաններից մեկնում եք ԿԿ կամ երկուսն էլ կա, ուրեմն նաև պետք է հղիության թեստ անել եւ հասկանալ հղի ենք, թե հղի չենք։ Շատ կարևոր է այստեղ մի բան հասկանալ եւ ֆիքսել, հա։ Թեև երբ որ մենք գնում ենք բժշկի ստուգման, էխոյի կամ հղիության հաշվարկի, բժիշկները հաշվում են ըստ մեր վերջին դաշտանի հղիությունը։ Բայց եթե մենք խոսում ենք հղիության թեստի մասին, հղիության թեստը երբ ցույց կտա ինչպես իմանալ կա հղիություն թե չէ, այս դեպքում հաշվարկը սկսում ենք ենթադրյալ բեղմնավորման օրվանից սկսած։ Այսինքն, եթե օրինակ, հա, պայմանական ձեզ մոտ դաշտանը լինում է ամեն-ամիս ամսի 15-ին, բայց դուք մտածում եք, ենթադրում եք, որ միգուցե ամսի 8-ին ձեզ մոտ բեղմնավորում է եղել, չենք սպասում ամսի 15-ը լրանա, 5 օր անցնի, նոր հղիության թեստ անենք, հա, կարող եք դուք պարզապես բեղմնավորումից հաշվել միջինում 8-ից 12 օր, հիմա կհասնեք այս ժամկետին, 8 չասենք, լավ, 10-ից 12-15 օր, եւ կարող եք թեստը անել, պարտադիր չէ սպասել դաշտանի օրվա։ Հիմնականում հղիության թեստերը ցույց են տալիս 10-ից 15 օր բեղմնավորումից անց։ Կան թեստեր, որ կարող են 8-րդ օրը ցույց տալ, կան թեստեր, որ միջև 15-16 օր կարող են ցույց չտալ, հա, սա հստակ հաշվարկություն չի կարող ունենալ, 100% արդյունք հնարավոր չի ակնկալել, բայց միջինում 12-ից 14 օրվա ընթացքում է ցույց տալիս թեստը, եթե կա հղիություն։ Եթե դուք շատ անհամբեր եք, ինչպես օրինակ ես էի իմ ժամանակ, եւ դուք գրեթե վստահ եք, որ դուք հղի եք, բայց թեստը ցույց չի տալիս եւ դաշտային դեր կա 10-12 օր, կա արյան անալիզ, անալիզներ,
Որոնցով դու կարող ես իմանալ կահղիություն թե չէ շատ ավելի շուտ քան տեստը։ Սովորաբար ասում են, որ 7-8 օր անցեղյուց բնավորումից արյան անալիզը կարող է ցույց տալ, եթե կահղիություն։ Ես հաստատ չգիտեմ սա, պետք է բժիշկների հետ քննարկել, բայց եթե ասեմ լսել, իմ դեպքում արդեն պատմել եմ իմաստություններ, որովհետև միջև արյան անալիզի մասին իմացա, ինձ ասեցին, որ 3 օր հետո է պատասխանը գալու եւ արդեն դա այնքան ժամանակ է, որ 3 օրում ինձ մոտ արդեն տեստը ցույց տվեց դրական արդյունք։ Հղյության թեստը մեծ մասամբ, հա հիշում ենք, որ քանի մենքը թեստ է, կա միջ սխալվելու հնարավորություն։ Մեծ մասամբ հղյության թեստը, եթե ցույց է տալիս դրական, ուրեմն դրական է, չի կարող սխալվել։ Բացասականի դեպքում իհարկե կարող է սխալվել, կարող է շուտ լինել, կարող է դեռ ցույց չտալ, բայց եթե երկու գիծ է 90%-ով, 99%-ով, դրական արդյունքը սխալ չի լինում։ Բացասական արդյունքը հնարավոր է։ Հիմա ես ցույց կտամ ինչպես ենք թեստը ինքը կիրառում, հա, ինչպես օգտագործել թեստերը։ Ամեն դեպքում հիշում ենք, որ եթե կա ցանկալի հղիություն, եթե պլանավորում ենք հղիություն, չենք անցնում, չենք ուսահատվում, չենք մտածում, որ եթե երկու ամիս չհղիացանք, պետք է տխրել, պարզապես պետք է համոզվել, որ չկա խնդիրներ առողջական, չկա ոչինչ, որ մեզ խանգարում է հղիանալ, եւ շարունակաբար փորձել ենքան միջև հասկանալ, որ այո, մենք հղի ենք։ Հղիության թեստը հիշում ենք, որ շատ ցանկալի է, անկախ թեստի տեսակից, շատ ցանկալի է կիրառել առավոտյան առաջին մեզի ժամանակ։ Ամենաշատ հնարավորությունը, որ թեստը ամենաճիշտ գրիթ արդյունքը ցույց է տալիս, առավոտյան մեզի հետ կիրառելու ժամանակ։ Ասենք բուն թեստերին, ես հիմա վերցրել եմ բոլոր այն թեստերը, որոնք տեղատան էս պահին առկային։ Ես ուրեմն ասեմ, որ ես ինքս կիրառել եմ սա, այս տեսակը թեստերի կիրառել, եւ երբ որ արդեն 3-4 անգամ սա դնելուց հետո ցույց տվեց դրական արդյունք, ես պարզապես տանուն եմ անկեղծ ասած այս տեսակը, Frau-Test, գերմանական է իբր, չգիտեմ հաստատ է թե ոչ, որտեղ նրա ռուսերենով է գրված։ Ամեն դեպքում ամուսինը սա գնել էր ու տանն էր, ու ես այդպես որոշեցի մի հատ էլ սա կիրառել, ուրեմն ես էս երկուսն եմ փորձել։ Ինչ դերատանն ասացի, որ ամենաշատ ցայն կիրառում, ամենապարզ, ամենատարածված, կարծեմ 100 դրամ էր արժեքը կամ 120 դրամ հղիության թեստը։ Վերցրել եմ նման տարբերակ, True Baby Test, սա ինքս չեմ կիրառել, էլի 100 դրամ էր եւ ասացի, որ շատ են գնում։ Frau Test-ը մի քիչ ավելի թանկ է, եթե չեմ սխալվում 900 դրամ էր ինքը կամ 850, այստեղ կա ուրեմն Femi Test 550 դրամ եւ Lady Check 120 դրամ։ Տեղատներում այս տեսակներն էլ առկա։ Ես նաեւ գիտեմ, որ կան ջերմաչափի դիզայնով հղիության թեստեր, մեզ մոտ ես չգտավ մեր տարածքի տեղատներում, ես ինքս էլ չեմ օգտագործել, բայց գիտեմ, որ կա նաեւ նմանատիպ թեստ։ Հիմա վերցնենք օրինակի համար ամենատարածվածը, հա, Mama Perfect-ը կոչվում է թեստը։ Ուրեմն մի հատ հասկանանք, ինչ ենք իրենց ներկայացնում։ Հիմնականում, ոչ թե հիմնականում, միշտ թեստը օգտագործելու ձևը գրված է լինում վրան, հա, չնայած ինձ ավշեն շատ են հարցնում, սա արդյոք հղի եմ, հղի չեմ, ամեն դեպքում ձեր աղջիկներ Վիետնամ ասում, ամեն ինչ մանրամասն նշված է։ Ուրեմն մեզ այստեղ ինչ է ասում, որ պետք է հղիության թեստը ընկղմել եւ մեզի մեջ տոնել 3 րոպե, ներողություն, 3 վայրկյան, 3 րոպե չթողնենք, 3 վայրկյան ընկղմելուց հետո դնեն հարթ տարածության վրա եւ սպասել 5 րոպե։ 3-ից 5 րոպե է միջինում, սովորաբար 3 րոպեից արդեն սկսում է երևալ գծիկը ամեն դեպքում, հա։ Հիմա եթե փորձի համար մենք բացենք այս թեստը եւ հասկանանք ինչպես ենք իրեն կիրառում։ Ուրեմն այստեղ ցույց տանք ինչ կա ուշ, մենք շատ այլ չփոնաբանալու համար է։ Ես վստահ չեմ, որ լավ է երևում ինձ մոտ, ամեն դեպքում ես ցույց կտամ, ես հետո նկարներ կգցեմ։ Ուրեմն, այստեղ շատ հանգիստ, շատ բարձ հասկացվում է, որ պետք է բռնել երկար մասից, հա, այստեղ անգամ նկարված է, դուք կտեսնեք։ Երկար հատված կա, որտեղ տառեր են գրված, բռնում ենք այս հատվածից։ Եվ երբ որ այս դիրքով պահում եք, այսպես ցույց է տալիս մաքսիմում եւ կա գիծ։ Այսինքն դրանից ավել չի կարելի ընկղմել մեզի մեջ, հա։ Ես պայմանականորեն այստեղ մի քիչ ջուր եմ լցրել եւ ամանի հեղուկ, բնականաբար ես հղի չեմ եւ չեմ պլանավորում այս պահին հղիություն։ Ամեն դեպքում փորձի համար, հա, ուրեմն ընկղվում ենք այնքան, որ հասնենք այդ գծիկին, նշված գծիկին, ոչ ավել, ոչ պակաս։ Հաշվում ենք 1 2
Gerek. Yapalım bir testi. Testi hanelüz hedo, arans hatbatin, mezi meşmukun bat hatbatin zerk dalu, hart tınmek gire. Tınmek hart artıcan bıra, gerek için grobe hedo spasmen testmen garçon kar. Hima ins mod, çöz gıda hastad mek gitsi, hani bu yet piçe bir saat bat sarsak mezce, ama depkum. Ուրեմն, այլ եմ ասում, հա, թեստի վրա նշված է լինում սովորաբար։ Ամեն դեպքում նայում ենք, բնականաբար, եթե երկու գծիկ կա, ուրեմն կա հղիություն։ Ընդ որում երկու գծիկ ասելով, երկրորդ գծիկը հնարավոր է որ լինի թույլ։ Պարտադիր չէ, որ իրենք երկուսն էլ մուգ ուղիղ գծեր լինեն։ Հնարավոր է մեկ գծիկը լինի թունդ, մյուսը շատ թույլ։ Եթե նկատում ենք թույլ գծիկ, անպայման հաջորդ օրը առավոտ նորից թեստ ենք դնում, երրորդ օրն ենք առավոտյան նորից թեստ դնում, եւ սովորաբար երրորդ օրը արդեն գծիկը մքանում է եւ դառնում է առաջին գծիկի նման մուգ։ Սովորաբար այդպես է լինում։ Եթե անհետանա երբորդ երրորդ օրը եւ դրանից հետո մի քանի օր անեք եւ չլինի արդյունք, ամեն դեպքում միած բժշկի դիմեք, հա, խորհրդակցեք բժշկի հետ։ Ավելորդ է ասել, որ եթե մեկ գծիկ է, ուրեմն դա բացասական արդյունք է, որով երևի գծիկն է հիմնականում մութ լինում, բացասական է արդյունքը, եւ թեստը անվավեր համարվում, եթե գծիկներ չեն երևում։ Ինձ մոտ բնականաբար արդեն հիմա երևաց եւ կամ միայն մեկ գծիկ, հա, ավելի մոտ են հատվածին, որից որ մենք բռնում ենք։ Եթե գծիկը ոչ թե այս բռնելու հատվածին է մոտ, այլ կնված հատվածին է մոտ, եւ մուգ գծիկը չկա բռնելու հատվածում, ուրեմն թեստը անվավեր է։ Պետք է նոր թեստ անել, հա, սա շատ կարեւոր ինֆորմացիա է, պետք է հիշել։ Մեկ գծիկը, որը միշտ արկա է լինում, լինում է արկա այն հատվածը, որտեղ բռնել ենք թեստը, հա, ընկնելու ժամանակ։ Եթե հակառակ կողմում է եւս կողմի գծիկը չկա, ուրեմն թեստը անվավեր է։ Եթե ոչ մի գծիկ չկա, թեստը անվավեր է։ Անհրաժեշտ է նոր թեստ գնել։ Իրականում մի հատ էլ ծացենք, չգիտեմ, այս ֆեմի թեստը, որովհետեւ ես սա չեմ օգտագործել, ինձ էլ է հետաքրքիր։ Իրականում ցիելի աղջիկները այստեղ նշում են, որ Գերսկայուն թեստ, երկու օր ավելի շուտ ցույց տվող թեստ, չգիտեմ, 4 ժամ ավելի շուտ ցույց տվող, նման բաները պարտապես իմ կարծիքով մարքեթինգ են, որպեսզի մենք գնենք ավելի թանկ առողջության թեստը, որովհետև 100 դրամի եւ 900 դրամի մեջ շատ մեծ տարբերություն կա, եւ իրականում մեկ անգամ էլ չես անում, մեկ թեստ չես գնում, գնում ես մի քանիսը, հա, հետեւաբար կարծում եմ իմաստ չունի, կա կարելի եւ երկու նրանից, երկու նրանից գնել։ Ֆեմի տեստի մեջ կա հսկայական թղթիկ, ինստրուկցիա, որը շատ լավ է, ենթադրում կարևոր ինֆորմացիա կլինի դրան դրված։ Ուրեմն այստեղ նորից կիրառելու ձևն է նշված, թե ինչպես պետք է կիրառել թեստը առաջին էջում։ Երկրորդ էջում նշված է, թե որքանով է հավանականությունը մեզ այս թեստի ճիշտ լինելու, ինչպես է ազդում հղիության թեստը։ Ուրեմն նշված է, որ առավոտյան մեզի մեջ է ցանկալի, որ օգտագործվի։ Ինչպես հասկանալ հղի ենք, թե հղի չենք։ Եվ այստեղ նշված է նաև հաբերի հետ կապված, որևէ հաբեր արդյոք կարող են ազդել, թե չեն կարող հղիության թեստի արդյունքի վրա։ Սա շատ հետաքրքիր թեմա իրականում, բայց ես չեմ խոսի այս մասին, ես կխնդրեմ, որ համապատասխան մասնակեր խոսի այս թեմայի շուրջ, սակայն նաև պետք է հաշվի առնել, հա, թեստը անելուց արդյոք մենք ընդունում ենք հորմոններ պարունակող մեղորակ, թե չեմ ընդունում։ Ես այս թեմայի շուրջ իմը չեմ ծավալի, քանի որ ուզում եմ, որ մասնագիտական, նեղ մասնագիտական հարցեր շուտ խոսեն մասնագետներ, հա։ Ես նաև կպատմեմ, թե ես ինչպես, ինչ կատարվեց, ինչպես իմացա, որ հղի եմ, եւ ինձ թվում է այս թեմայի շուրջ այսքանը բավական կլինի։ Ես արդեն նշել եմ, որ շատ շուտ զգացի, որ ինձ հղի եմ, ես բեմնավորման հաջորդ օրը արդեն զգում եմ, որ հղի եմ, եւ շատ ծիծաղելի է, որովհետեւ չափազանց տարօրինակ բաներ է կատարվում օրգանիզմում, շատ երջանկություն է լինում, արդեն դու գիտես, որ դու հղի ես։ Լրիվ հուզական աշխարհին ես համոզված էի, որ ես հղի եմ։ Ես թեստ արեցի 3 անգամ, 3 անգամ էլ ինձ մոտ բացասական արդյունք ցույց տվեց թեստը, ու սպասեցի մեկ օր չարեցի թեստ, դրանից հետո նույն օրվա մեջ 2 թեստ արեցի, ուրեմն առաջինը առավոտ շուտ արեցի, տեսա 2 գծիկ, ես սպասեցի 2 ժամ, նորից մի հատ ուրիշ արեցի, այն նորից 100 դրամանոց թեստերն եմ արել, հենց սա ես հաստատ հիշում եմ նկարը։
երկու հատարեցի երկու ժամդարբերությամբ, երկու սիվրա, երկու գծիկ ցույց տվեց, ու արդեն գրեթե համոզված էի, որ հղի եմ, բայց ամեն դեպքում սպասեցի հաջորդ օր առավոտյան, ինչպես արդեն ասեցի, միապել էս թեստերից կար մեր տանը, հաջորդ օր առավոտյան նույն սադրեցի և արդեն նույն երկու գծիկ էլ համոզվեցի, որ հղի եմ։ Միջակ երեք օր դրել է և բացասականեր եղել, բնականաբար շատ ոչ հաճելի զգացողություն է, երբ թեստը բացասական է լինում, երբ ուզում ես հղի լինել, հա։ Իմ դեպքում իրականում ուզում էինք, որ հղի լինեմ, բայց կարելի ասել դեռ առաջին փորձն էր, հետևաբար շատ անհամբեր, շատ էմոցիոնալ չէր իմ վիճակը, բայց չափազանց հաճելի աննկարագրելի էմոցիաներ, երբ տեսնում ես երկու գծիկ, երբ ցանկալի է հղիություն, երբ ուզում ես բալիկ ունենալ ու երկու գծիկ է լինում, շատ հաճելի զգացողություն է, աննկարագրելի է, պահին իրականում շոկային է, որովհետև առաջին հղիություններից մոտ առաջին բալիկն էր ու շատ մեծ շոկ էր, 1-2 րոպե պետք է հանգստանալ, խորշնչել, վնասածին պատմել այդ մասին։ Եվ այդպես արդեն երկու անգամ իրար հետևից երկու օր թեստեր ցույց տվեցին դրական արդյունք, ես արդեն գնացի բժշկի։ Գնում ենք բժշկի, այստեղ ոչ մի պրոցեդուրա չկա, երբ որ բժշկի եք գնում, պարզապես սքրինինգ են անում, ձեզ ասում են, որ այո, կա հղիություն կամ չէ, չկա հղիություն, եթե հղիություն կա, ձեզ հաշվարկում են միջին ժամկետ են ասում, որը կրկնում են, հաշվում են վերջին դաշտանի օրվանից, հա, ոչ պեղմնավորման օրվանից։ Հետևաբար ձեզ կասեն բալիկի ժամկետը, ձեզ կասեն բալիկի ակնկալվող ծնվելու ամսաթիվը և ձեզ կա արդեն հավանաբար կհաշվառեն նախված թե քանի շաբաթական է հղիությունը։ Ես կարծում եմ, քանն է հղիության թեստի հետ կապված կարևոր ինֆորմացիան, որը պետք է իմանալ, ամեն դեպքում կրկնեմ, ինչպես միշտ եմ կրկնում, եթե կա որևէ կասկածներ, եթե կան ցավեր, եթե կա անսովոր զգացողություն, որը դեզ անհանգստացնում է սիրելի աղջիկներ, անպայման դիմում ենք բժշկի։ Չենք սպանում ինքնաբուժությամբ, ինքներս մեզ չենք համոզում, որ բոլորի մոտ կարող է այդպես լինել, անպայման ստուգում ենք և համոզում ենք, որ չունենք առողջական խնդիրներ, չունենք վտանգավոր որևէ խնդիր, ոչինչ մեզ չի սպառնում։ Եվ արդեն եթե համոզված լինենք, կարող ենք հանգիստ անցնել մեր բնականոն կյանքին։ Պատմեք ինձ, թե ինչպես եք դուք թեստ արել, ինչպես եք իմացել, որ հղի եք, ինչ եք արել, ես նաև մոռացա նշել, անպայման ուզում եմ սա էլ նշել, ամուսիններին նույնպես կարող եք խնդրել, որ հղիության թեստ արեն, ամոթ ոչինչ չկա, հղիանում են երկուսով, զույգն է բալիկ ունենում, այնպես որ մի ամաչ եք կարող ամուսինը գնել, եթե դուք ձեզ լավ չեք զգում և ուզում եք թեստ անել, ասեք թող ամուսինը գնա գնի։ Եվ ես տեղական աշխատակիցների հետ էլ այսօր խոսեցի, քննարկեցի, սիրելի աղջիկներ, եթե դժվարանում եք հասկանալ թեստը դրական է կամ բացասական, դուք կարող եք դա քննարկել տեղական աշխատակիցների հետ, եթե տանը մոտ տան դիմաց կա դեղատուն, մի ամաչ եք, դրա մեջ ոչ մի ամոթ բան չկա, բոլոր մարդիկ էլ բալիկներ են ունենում, բոլորն էլ հղիության թեստեր են անում, հա, հանգիստ մոտեցեք, հարցրեք, կարող ինձ անձնական նամակով գրել և հարցնել և խոսել, եթե կա որևէ անհանգստացնող խնդիր։